Միաթեսայու բիլեոկյուրեուլի դասրուլեպուլի ապոդիում ձեկ ուլմինացիա տրայցիուլ ադավթանդիլիս կոլեկցիիս չյենեբա իկո դիզայներ մաստումրեպս օրիատաստխութմեիցլիս գազապխուլի ավտանդիլի չյունեբա շատո Մուխրանշի գայի մարդա դիզայիներմա ամջերատ կալի անգելոզիդան դեմոնամդը պերծերիս դախմարը բիտ գարդասախա։ Ավտանդիլ մաս հակութարի օրիատաստ խութմետից լիս գազապխուլի ագուարելիս պերեպշի, կամ մետ անա կողգարի կոմերցիս կարեշ։ Պակտի որոտ կոլնամուշևարի նախատի է, դա մինդա զուստատ մի իղոս սազոգադոյբամ իսրած կավակետ։ Եխլաց ողունտես չեմ տխովիթի է, բացույ աս որետ ավտանդիլի, մինդո դա Ամիտոմ մե մինդա չեմ սաղարել ավտանդիլ, սվուսուրվով, դիդից արմատ էպա։ Ավտող խելաչոն է բազի արիս սուրպրիզի ատկվանդա, խելարցույս է, միտոմրով այս սուլարի սավուբարին բազի ատկվանդա, սուլանց խոյովուլի Միսի սուտկած ինա կոլեկցիևի արգավ սերտմանիս դա խողթիս աղացի ախլես ստավազոս տավիս մանխմարելով։ Սորետ ամչոն էբի դայի խուրատ Tbilisi's Fashion Week-ի մանամ դեկի շուրնալու խեիս ինիցիատիվից սասախլեշի միսուլիստ ումրեբիսատույս բևրի սա ինտերեսով պրիզի գատամաշտա։ Երդերտի գոլազեց նոբիլի գամոցամիս Նոմավալ նոմերշի դավձր չոնդ Fashion Week-սը, ամ նոմերշի կավս մի մոխիլուլի ախալի կարտուլի արխի մարավով, թավիսի ուղամազեսից ամխանըվիտ Մայի ասատիանի կոստումլա թավիս շուլթան էրթատ, սվաչորիս ակրով դավալագը ժուրնալ